Բարևարիջան, շարունակ մենք խաղալ էլեկտրոնիկայի սիմուլյատորը, ուրեմն խաղի մեջ մի հատ նոր գազան բանեն ապդեյթ արե, մի հատ ուշադրություն դարձրեք եսյան, նայք, ավտոյի խանութ, ստուս կարանք ավտոներ առնեք, ես ավտոն արժի ընդամենը 100,000 դոլար, ընդամենը շատ չէ, ընդամենը 100,000 Ես իշկան արժի 150,000 դոլար բուրգածի։ Ես ինչ այստեղ կան նստենք խոսքի։ Չէ։ Բարի։ Ես պրոմպը տարան պետալ եմ։ Հա, իմ խանութի պրոմպը լավը չի մի քիչ։ Իմա պրոմպ չի, իմը նոտբուքը։ Խոս արա, ես ինչ ատրած։ Լավ, հանտրեն չենք իմանում ենք նորմալ։ Այսքան բան, նայք, ինչ գազան ապդեյթ են արել, այս խաղը լավ ապդեյթներ է լինելու։ Ու, ավտոյին ոնց է փոխվել։ Այն վաղ ի՞նչ լիներ, ոնց կապուտ էր։ Շուտ ոնց չեմ մտել, անցած վիդեոին եմ եկել մտել։ Լավ, խանութը արդեն բացում ենք ու սկսենք փող աշխատել, նայք, այստեղ երկու հատ նոթբուք եմ բերել տեղադրել։ Բերել եմ, լցրել եմ երկու կարպկա, ես ասեմ 12 հատ նոտբուկ, ստեղ պլանշետներն ա 6 հատ, ստեղ միկրոֆոններն ա, այս մի հատ էլ մնացել տեղ չկա, մեզ իմ հատ սեղան ա, հարկավոր է, սեղան բերեմ ստեղ տնենք խոսքի, ինչ կլինի որ, մեկ, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124,
Խաղը update եղա, բայց դուք update չեղաք։ 2 4 11 34 աջող ձյաձ։ Ինչքան փող ունեն 4900 դոլար, ես ու կաղա կանանք մեր խանթը բան անենք, մեծացնենք, անցած սիրային որտև չեղավ։ Ճիշտա, ճիշտա էլի։ Լա, ինչքան նոթբուք կա, չէ, քանի նոթբուք ունենք։ Ոհ, չէ, լահատին կա, 3, 5 հատ նոթբուք մնաց, 4 հատ էլ պլանշետ, հլ էիքի կարա, որ դանդաղ է շարժվում։ Ես մեջը բանը գրում, քարտ անցած բանը, որ մարդուն ինչքան փող են, ինչքան փողա բանարը տվել մեզի, 3 9 6 0 9, մեծ սրան տենանք էլի, տենանք ճիշտ է, դի հաստատ 2 3 5 0 7 0 9, ուրեմն 2 3 5 0 0 9, հայլ ճիշտ է, թվել է գրում, սա լիտեմ ինչ-որ կոդա, մից են գնաց ձյաձը։ Կեզի պիտի տանք 36 դոլար, դու էլ գնաց ծյոց, 15900 դոլար փող ունենք, միատ Հայերջան լայքերը դրեք, միատ բաժանորդագրվեք ես ալեքին, առաջ չի էթում բաժանորդագրություններ, միատ գաստվեք դարնակ 1500 բաժանորդ, ես մի
Երկու ամիս ասում են, որ դառնանք 1500 բաժանորդ, բայց չի ասել։ Նաեւ ամեն օր վիդեոներ է դուրս գալիս, սթրիմներն էլ կարող է շաբաթը մի 3 անգամ արդեն չլինի կամ 2 անգամ։ Այդ էլ որ հարմար չլինի էլի ինձի։ Ակտիվ ես վիդեոներ դցում եմ, հլքարտը տուր, հայր ջան, մտի չի բաժանորդը գրվել, լայքեր ճպցրի, տարածեք վիդեոներով, սթրիմներով։ Այդ ծոցից ինչ եղավ այս խաղը։ Ստող նայ դու դիածն է ռեստորանում, բայց ինձ ծոցն է հերվից փողը տալի։ Մի ворթան մի հատ։ Այս ինչ խաղանում կարող ես։ Ինչ եղավ, կարող է անուն ընդունում էր խանութի մի ворթյան։ Լավ։ Ես չափսն եմ թողել հա։ Բայց չիմացեմ էլի ինչ է։ Այս ինչ եղավ այս խաղին։ Մի վարկյան հայրջան։ Սպասեք, ես ալիս եմ, սպասեք։ Հայրջան, ես եկա, ես մի հատ տուփը մնացել էր։ Ես ինչ եղավ որա։ Ան լավ էի հետ։ Ուրեմն, մենք ունենք $1600 ու մեր ապրանքները լրիվ հետ չեղավ, ով որ վեկալել էր ապրանք։ Այդ է ձերի իրանց գնաց առանց փող տալու։ Կայֆը մեկն լրվեցին խանը, խաղը։ Լրիվ փչացրին հելան գնացին։ Ազ, ինչքան, այդ ինչ $1600, $16000 փող ունենք։ Մաթելեի հետ շուտ է 6.5-ը հավաքենք, այս խանութը մի հատ մեծացնենք։ Ձյոց, շուշուտ, այն լրիվ Չեխոլ ընդեղ ինչ չկա չկա, չեխոլներ ես են նչնայց։ Ժամ, ականջակալ, վետալ արա։ Էլի վետալ, էրեխ էր բանայ, դուրն է տալիս այդ անլար ականջակալների։ Այս են, ժամ չէ արա, ականջակալ վետալ ժամ, էր էժանը։ Չեխոլ մի 60-ը տար։ Եսի պիտի տանք $74, 09 ցենտ։ Հելար, լավ առևտուր չարիր եսօր։ Սունակ եսօր, հաստատ, ես խանութը պիտի մեծացնեմ։ Եթե չեղավ, բան եմ բերելու այն $1000-անոց նոթբուքներից։ Մեկը փող ունենք։ Մի վարկան, ես մածտը հաշվար կանեմ։ 400 չեխոլը $50-ով, $50-ով անում է $100։ Չէ, կասցնենք։ Հալը կանցնենք էլ դաժե։ Տվանցած սերից հավաքում ենք այդքան փողը։ Ես այս սերիայի այդ ապրանքները, որ առևտուր է մարել, մենք ունենք $22,500, հենց կլոր այդքան փող ունեին։ Բայց հիմա մենք պետք է ավելի շատ փող ունենանք, որովհետև թանգով, էժանով առում են, թանգով ծախում են։ Մարդ չկա այսօր։ Բայց ես խոնթը դզեց։ Կարանայինք ես խանութարն էինք մենք, ես ինչ ատուրսին։ Ես խանութարն էինք մենք աշխատասնենք ես խանութից հետո, ես խանութից հետո։ Ենց բան ապդեյթ անեն ես խաղի մեջ կդզի։ Ստուպող աշխատենք ես մեր խանութով։
ու մենք կողի խանութ առնենք ավտոյի։ Արա եկեք նորմալ առևտուր արեք, էլ էլ գնաց եք, արա ես ձեր հավեսը չունեմ։ Սավ չեխոլներ տարում, բայց նորմալ փող չունենք։ $2,000 փող ունենք։ Ես հեռավսը հանեմ, սենց ֆորցնեմ, թե չէ միշտ ես հեռավսը սենց մնում ա։ Եկեք արա խանութն ա փակվում ջան, եկեք հայր ժողովուրդ ջան, եկեք արա, ես ձեզի խեմ ասում հայր, արի արի քինացի, արի գերմանացի, եկեք արա զույգ իրեք արա, որես տղե տա, որես ինչ նմանաչեցի, բայց թազա մարդիկ են ավելացես խաղի մեջ, թոր ու տղա, աճիշ տղա ու հեր, այդ ենց այդ ձյաձ, այդ հեռավսը վեկար մնացել էր վրեց, լրիվ կտտցրած են հա, գոնե այդ աչյանից պրծեք, գնացեք ձաղյանը, էյանից էլ պրծեք, եկե ես կասայի մոտ ես ձեզի ճանապարհեմ, դուք էլ գնացեք արա, միատ այդ մեկ աչ, միատ գնմեք ձաղ, միատ աչ, միատ ձաղ արա, խրետը չի լինի, էլ գնա ձյաձ, սխաղին ինչ եղավ, 98-27, Դնացիր, ապրան թողիտ ընդեղ, դե լրվ սրպել եք, աչ է թողել են, Սյո, այրջան, մեծ ասում ենք, մենք մեր ինչ են ասում դրան, խանութը $22,000 պիտի փոխտամարը խանութ մեծ ասնեմ արա, լավ սյո, հլը, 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 այսի ուրիշ բան, այսի արդեն ջորգին, որ լավ մեծացավ, թե չէ այն վաղ մեկ բլոկներ էր մեծանում, $1,000 լլը փող ունենք մենք, գնացի ծեց, գնացի ծեց, ապրան թողիկ, դե սրպիկ տարակ արդեն, չէ սրպին, քանի որ սրպին պրծավարձեն ապրանքները, մենք էլ այսօրվա վիդյոն վերջացնինք, այսօր եսրանը հայրջան, իչ էր բաժանորդար գրև էք, ալիքին ովքեր բաժանորդար գրված չեն, լայք է դրել վիդյոն տարացեք, այսօր եսրանը հայրջան, կհանդիպենք շուտով, աճի շուտով չէ, հենց վաղ